Ողջույն։ Մենք էն քիչ պետություններից ենք, գուցե եւ միակը երկրագնդի վրա, ում ազգային հերոսների ցանկում կա բժիշկ։ Ի դեպ, եթե այդպես չէ, գիտեք ուրիշ պետություններ, կոմենտներում գրեք։ Ու այսօր ես կպատմեմ այդ բժշկի մասին, դա Հրայր Հովակիմյանն է, կամ ինչպես ազգն է նրան անվանում, բժիշկ Հրայրը։ Ծնված Հալեպում, առաջնային կրթությունը ստացած Հալեպում, այնուհետև Նյու Յորքից մինչև Ֆիլադելֆիա վերապատրաստվելով, կառուցելով բժշկի հզոր կարիերա, ազգի համար ամենացավալի, ամենածանր տարիներին, երբ երկրաշարժ էր, երբ պատերազմ էր, Հրայրը վերադառնում է Հայաստան ու Հայաստանում հիմք դնում սրտային վիրաբուժությանը։ 90-ականներին հետ է գալիս եւ սկսում Միքայելյան վիրաբուժական ինստիտուտում իր աշխատանքը։ Այնուհետև Նորք Մարաշ սրտաբանական հիվանդանոցում հիմնում մանկական սրտային վիրաբուժության բաժին, իսկ 3 տարի հետո մեծերի սրտային վիրաբուժության բաժանմունք։ Կրթում է բազմաթիվ սրտաբանների եւ սրտային վիրաբույժների, մոտիվացնում է բազմաթիվ երիտասարդ բժիշկների։ Հասկանում եք, ինչքան մեծ ներքին ուժ է պետք մարդուն, որպեսզի թողնես քո շատ լավ կարիերան, շատ տաքուկ անկյունը օվկիանոսից այն կողմ, վերադառնաս ու օգնես քո հայրենիքին։ Շնորհակալություն բժիշկ Հրայրին եւ նրա հետ իր զինակից ընկերներին, ովքեր Հայաստանում հիմք դրեցին որակյալ բժշկությանը եւ փրկեցին հազարավոր կյանքեր։ Առողջ եղեք։